Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, Տիկին Զորաբյան, պարոն Մարուկյան, դուք մի փաստարկ եք բերում, որը կներեք, բայց ոչ մի տրամաբանության մեջ չի տեղավորվում, եկեք խորանանք, էլ ինչ եք ասում։ Այսինքն ձեր կարծիքով եվրոպական երկրների արտգործնախարարություններով նստած մարդիկ սենց բացում են, լուրերն են կարդում, մեկ էլ վայ կարանտին բառը կա, եկեք վերջ, վերջ, պետք է Հայաստանից ոչ մեկ չկա մեր մոտ։ Այսինքն ձեր կարծիքով այս մակարդակի են որոշումները կայացվում պետական կառավարման ապարատներում տարբեր երկրների։ Չէ, այդպես չի, սիրելիներս։ Ընդհանրապես, երբ որ մի երկրից մուտքը կամ երկը արգելում են, դրա համաճարակի ժամանակ, դրա համար մեկ ցուցիչը հետևյալն է, ինչպիսի հակահամաճարակային վիճակ է իրականում այդ երկրում։ Այսինքն, օրինակ, օրական վարակումների որքան թիվ է գրանցվում։ Սա գլխավորը, ու եթե դուք իրոք հետաքրված եք, որ հնարավորինս շուտ, հնարավորինս արագ բացվեն սահմանները, դուք պետք է հետաքրված լինեք, որպեսզի հնարավորինս արագ թվերը շարունակեն իջնել։ Իսկ որպեսզի թվերը հնարավորինս արագ շարունակեն իջնել, անհրաժեշտ են այն միջոցառումները, որոնք իրականացվում են, ու անհրաժեշտ է, որպեսզի դուք ամեն անգամ չգաք ու ամբյոնից ասեք, բան, ԱՀԿ-ն անընդհատ իր ամրամերջ բաներ է ասում, մի անգամ ասում է դիմակ դրեք, մի անգամ ասում է չդրեք։ Այս ծիծված թեման ախր բազմիցս բացատրվել է։ ԱՀԿ-ն ասում էր դիմակ մի դրեք այն ժամանակ, երբ որ կորոնավիրուսի վարակումների թիվը շատ փոքր էր։ Սկզբից ասում էին, այո, միայն հիվանդները թող դնեն, հետագայում ասում էին, ոչ, միայն հիվանդները թող չդնեն։ Համաճարակները այդպիսի բաներ են։ Ես ձեզ խնդրում եմ, մի կառուցեք ձեր փաստարկները այսպիսի, այս մակարդակի բաների վրա, էլի, թե չէ, կարանտին բառը փոխարինենք հրաշք բառով, ձեր կարծիքով բանա փոխվելու։ Եկեք դնենք, կարանտին բառը փոխարինենք, գրենք հրաշք։ Շնորհակալություն։